Մարդու առյուծի, ցլի եւ արծվի միֆական այս կերպարները խորհրդանշում են 4 ավետարանիչներին։ Քանդակները կենթանանում են պատմելու գրքի ու գրի խորհրդի, Մագաղաթի Ամատյանների եւ նրանցում տեղ գտած մանրանկարների մասին։ Բեմադրության ընթացքում ներկայացվում է բանաստեղծի պատմությունը, որը գրել է սովորում և ստեղծում է իր ծաղկանց գիրքը։ Ժամանակը հոսում է, գրքի կախարդանքի շնորհիվ բուժվում են մարդիկ, հաղորդակից դառնում գիտելիքի հրաշքին։ Ներկայացման գագաթնակետը այն պահն է, երբ գիրքը, իբրև հայ ժողովրդի գիտելիքի և իմաստության խորհրդանիշ, հայտնվում է Մատենադարանում։ Գիրք ծաղկանց ներկայացումը բեմադրված է Դերենիկ Դեմիրճյանի համանուն ստեղծագործության հիման վրա։ Ծրագրային մեր համար ներկայացում էր, որտեղ մենք պլանավորել էինք և սկսել էինք աշխատանքները հայկական միջնադարի ուսումնասիրության, մանրանկարչության, հայկական թատերական էլեմենտի միջնադարյան ուսումնասիրությունները և ամենահարմար նյութը մեզ դիտվեց Դերենիկ Դեմիրճյանի գիրք ծաղկանց վիպակը, որի մոտիվներով էլ հենց բեմադրված է այս ներկայացումը։ Ներկայացման բեմադրիչ Ժիրայր Դադասյանն ասում է, ով ծանոթ է գիրք ծաղկանց ներկայացմանը և Դեմիրճյանի վիպակին, կտեսնի ինչ-որ ներքին կապ, բայց ոչ նույնական վերարտադրություն։ Ներկայացման մեջ օգտագործվել է Կոմիտաս 10 հայտնություն երկաշարը։ Վահան Արծրունին այն գրել է վարդապետի բանաստեղծությունների հիման վրա։ Այստեղ շատ մեսիջներ կան, որոնք վերաբերում են մեզ, մեր մշակույթին, մեր ինքնությանը, մեր կերպ։ Այստեղ կա նաև Այբուբենը, որը դարձել է կարծես մեր թատրոնի այցեքարտը, դա մարմիններով արված Այբուբենն է։ Ընդհանուր առմամբ սա փորձ է հանդիսատեսի հատկապես երիտասարդության ուշադրությունն ուղղել անցյալի մեծ ժառանգությանը, դառնալ այդ ժառանգության լիիրավ տերը, ասում է բեմադրիչը։ Ներկայացումը Պատանի հանդիսատեսի թատրոնում էր, որի երկրորդ հարկը տարիներ շարունակ վարձակալում է Մջախաղի թատրոնը։ 45 տարվա անհասցե դեգերումներից հետո թատրոնը հիմնական հասցե ու շենք կունենա։ Գևորգ Քոչար 21 հասցեում գտնվող Հայաստանի ազգային գրապալատի տարածքը մշակույթի նախարարի հրամանով տրվել է Մնջախաղի պետական թատրոնին։ Անուշ Արաքելյան, Գևորգ Ավաքյան, մշակութային ազդագիր։